Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը կայացավ Նարցիս 2012 գրական երեկո մրցանակաբաշխությունը։ Նարցիսը գրական գեղարվեստական մշակութային հանդես է, որը հիմնադրել է մեր հայրենակից Նուբար Ջանոյանը, ով բնակվում է Միացյալ Նահանգներում։ Նարցիս ամսագիրը լույս է տեսնում շուրջ 6 տարի։ Տարիստարի ընդլայնելով իր աշխատանքային գործունեությունը, այն լույս է տեսնում ամիսը 1 կամ 2 ամիսը 1 անգամ։ Եվ ինչպես ամեն մի գրական ձեռնարկ, ամսագիրը ևս շատ կարևոր դեր է խաղում մշակութային և գրական կյանքում։ Ամսագիրը իր ողջ էջերը նվիրաբերում է ժամանակակից գրողներին և ստեղծագործողներին։ Իր գործունեության 6 տարիների ընթացքում ամսագիրը յուրօրինակ հետք է թողել հետպատերազմյան շրջանում։ Սեփական նախաձեռնությամբ և ջանքերով ամսագիրը կազմակերպում է նաև մրցանակաբաշխություն, որի ընթացքում տարբեր գրաքննադատների կողմից ընտրվում են տարվա լավագույնները։ Մրցանակաբաշխության ներկային Հայաստանի Հանրապետության գրողների միության նախագահ Լևոն Անանյանը, Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարար Հրանտ Ժակոբյանը, ով Նուբար Ջանոյանին պարգևատրեց Սփյուռքի նախարարության բարձրագույն պարգևով՝ ոսկե մեդալով։ Շնորհակալություն ձեզ, սիրելիներս, որ դուք իրոք արդարացրեցիք ոչ միայն Ջանոյան ընտանիքի, այլ նաև հայ գրական թերթասեր հասարակության սպասումները նման բարձրաճաշակ արվեստ, գրականություն, գրաքննություն մեզ մատուցելու համար։ Շնորհակալ եմ ձեզանից։ Իսկ մշակութային նախարարի հրամանագրով Նուբար Ջանոյանը պարգևատրվեց նարեկացու շամեդալով։ Լավագույն գրողին ընտրելիս ըստ սոնավանի հաշվի են առնվում գրաքննադատների, այլ գրողների, ինչպես նաև ընթերցողների կարծիքները։ Պոետներից մեկը 21 տարեկան տղա է, որը բանակ է գնացել և չկարողացանք իրեն գտնել, և երբ պատկերացնում երջանկությունը, երբ որ բանակում իրեն հանձնվի իր մրցանակը, իր դրամական շնորհի հետ միասին, և ինչպիսի ոգևոր վերելք պիտի ապրի մեր զինվորը, և ինչպիսի ավելի լավ հայ Իրենիքի զինվոր պիտի դառնանա, երբ որ իմանա, որ իրեն առանց իրեն ճանաչելու գնահատել է մի այնպիսի ազնվաբարո և արժեքավոր ամսագիր, ինչպիսի Նարցիսն է։ Մրցանակաբաշխության ժամանակ պատվոգրեր հանձնվեցին մասնակիցներին, բացի այդ կար նաև դրամական պարգև։ Հայկական ծառի փողոցներում երեխաները խաղում էին միշտ մեծերի հսկողության ներքո։ Ծրողներն ամեն օր ապրում ու ջրում էին փողոցը։ Փողոցը միշտ մաքուր էր։ Երեխաներից մոտ մի սովորություն կար, շուն կամ կատու տեսնելիս անհակ ցանկություն էր առաջանում քարով խփել։ Այդ քաղաքում անտեր շներ ու կատուներ շատ կային։ Խեղճուկրակ կենդանիներն ամբողջ օրը թափառում էին ուտելու մի բան գտնելու համար։